Բարողը դուք նշեցիք ժամանակավոր կառավարության մասին հիմա նաև 16 կամ 17 սակցիոններն դրա մասին հայտարարում, հա, եւ ցույցեր են իրականացնում Երփիներսում պահանջելով վարչապետի հրաժարականը խոսում է ազգային համազորության կառավարության մասին Վազգե Մանուկյանին են առաջադրել որպես վարչապետի հնարավոր թեկնածու։ Ինչպե՞ս է դուք նայում այս գործընթացին եւ ինչ ասել ես ձեզ ազգային ազգային համազորության կառավարությունը մի փոքր անդրադարձակ դրան իհարկե, բայց խնդրեմ եթե։ Շատ լավ, կփորձեմ անդրադառնալ եւ եւս մեկ անգամ։ Սա այն հինգետից առաջարկությունը, որ ես ընջացրել եմ։ Ցավում եմ, որ կառավարությունը եւ այսօրվա իշխող ուժը այդ առաջարկությունը առաջարկությունը չանդրադարձել, որտեղ ես կարծում եմ դա այս իրավիճակի երկի ճանապարհն է։ Ճիշտ ասած, ընդդիմությունը որ թվալ դեպքում դուսակցություններն են 16, 17, 10, 17 դուսակցություններն են։ Նրանք այդ նույն ճանապարհային քարտեզը նույն այդ այն ինչով էս առաջարկել են վերցնել որպես իրենց համար ուղեցույց։ Որպես որ ես եմ առաջարկել, որտեղ սա տرامավանական ճանապարհն է նախ եւ առաջ։ Երկրորդը՝ ինչ վերաբերում է Վազգեն Մանուկյանին, այսինքն Ես չեմ որ մարտավոր պետիկ գնահատական տան Վազգեն Մանուկյանը հացայ ճանապարին։ Ես Շարենցի դպրոցում աշակերտ էի, երբ որ Վազգեն Մանուկյանը Ամիրյան փողոցով Ամ Ամ ցույց էր կազմակերպած գնում էին դեպի հրապարակ Ղերնի 1965 թվականին։ Հզդագիտ եմ որտեղ հետագա Վազգեն Մանուկյանը յուհրի ընկերների հետ շփվում էր, երբ համասարունեի աշխատում եւ սովոր։ Ես պտիլ եմ գնահատական։ Վազգեն Մանուկյանը եղել է Ղարաբաղյան շարժման ռեկավանից մեկը եւ ես են շատ լավ հիշում եմ, որ ինքը հարտակի վրա էր, իսկ ես, ես հրափարակում։ Պազգեն մանուկանը մեր երկրի անկախ երկրի առաջին վարչապետն է եղել, պաշտպանության բա նախարարը եղել է, այնպես որ իր, իր անձնատ ճանապարհը խոսում է իր մասին։ Ես իր հետ ավելի մոտ շփվել եմ 2-3 եր, տարի առաջ ապրիլյան, օրինակ, իրադարցությունների ժամանակ, երբ ինքը հանրային խորհրդի նախագահներ Ես իհանդիպումները ծույցեն տալը դալից, որ մենք գործ ես գործ ունեի մարտուհի հետ, որը շատ սրտացավ է, շատ երանտագին ունի հստակ իր պատկերացումներ, եւ նաեւ ունի շատ մեծ ворակ լսելու ունակություն։ Դա այնպես որ ոչինչ չեմ կարող ասել, որտեղ։ Ես չեմ ոպտիկն ադեմ։ Ինչի ինչպես ասացի Ռուբեն Վարդանյանը 50 մարտի առաջարկել, ես կարող ե ե առաջարկել 150 մարտ, որ կարող են այսօր ը ռեկավարել ոչ միայն ժամանակա կող կարավարությունը կամ ասեք պրոֆեսիոնալ կառավարությունը այլ նաև իրականում ռեկավարային կառավարությունը նաև հիմնական ժամանական تھا۔ Տաղանդավոր ժողովուրդ ենք։ Մենք Սաուդյան Արաբիայից խոսեցիք։ Սաուդյան Արաբիան, եթե իր նավթը չօկտագործի, կմնա ինչ անապատ ճիշտ է։ Արաբական Որ մцоտի երկրներից ովеве երկիրը եթե իր բնական ռեսուրսները նավթը չօգտագործեն, կմնան անապատ։ Մարդիկ օգտագործում են բնական ռեսուրսները, եւներ են դնում որտեղ կրթության, գիտության մեջ եւ տեխնոլոգիաների կրթում են իրենց բարձրացնելով արտասաման համասարաններ են ստաց։ Հիմա մեր հարստությունը նավթը, մեր հարստությունը դուք եք։ Հայ մարդիկ, որոնք տաղանդավոր են եւ ինչպես ասեցի, ասեցի քանի պետություն կամ ժողոյթ կա, որտեղ երբ որ մտածում եք վարչապետի տեխնացույի մասին, Առնվազն մի քանի 100 մարդու անուն կարող եք գրել եւ դրանց մի մեծ մասը Հայաստանից չեն։ Ուղակի տաղանդավոր մարդիկ են։ Մեծ փորձառությամբ։ Սա մեր հարստությունն է։ Մենք պետք է կարողանանք այդ հարստությունը օգտագործել։ Հիմա անցումային շարժման անց, անցումային է օրերի իմաստով ես, ինչպես իմ ասեցի, ինքնապարտականություն եմ համարում եւ ես կարծում եմ, որ ես իմտերեստը <imitation> որպես նախագահ, որբիսի կարողանամ ամեն ինչ անել, որբիսի այս դժվարին օրերը մենք ինչ, ես, ինչ որ իմաստով հաղթական անցնեն։ Բացատրեմ ձեզ, ինչու՞ է սա, ասում հաղթական։ Նորից հետ գնանք 2.5 տարի։ Ես նոր էի ինոգել բան ու ուրեմն բորեի նախագահ դարձել մի քանի օրից սկսեց այդ շարժումը եւ փոփոխությունները և օրերը շատ լարված էին, շատ սուր էին, ոչ միայն այն պատճառով հասարակական զանգված կարմարտքած փողոցում, այլ կար վախաընթարումների, որ իշխանությունը եւ եւ ժողովուրդը ընթարումներ կունենան եւ ընթարումներ կունենան այն, այն օրերին, որոնք ուղակի մոտ էին ապրիլի 24-ին, եւ վտանգար 24 որ ապրիլի 24-ին երբ ժողովրդի մեծ մասը դուրս էր գալու եւ գնալ Yerevan-ի հուշարձան կարող ենթարումներ լինեին եւ անկախատեսելի արցունքներ Եվ իհարկե ես ինչպես կարող ե لينել մի երկրի նախագահ, հայ ժողովրդի նախագահ, հայաստանի հարաբերության նախագահ։ Որի ծորդ ապրիլի 24-ին ընտրումներ են լինում են եւ մորանալով իրենց հասարակական ողբերգություն։ Շատ ցաներ օրեր։ Եվ իհարկե ես էստեղ պետք է գնահատական գնահատական տամ եւ դրական գնահատական տամ եւ շարժման ղեկավարն էին մասնատպես Նիկոլ Փաշինյանին եւ Սերսակսյանին, որը ի վերջո որոշեց որոշում ընդունեց հาราժարականը տալու։ Եվ ինչպես իշում եք, լարումը միանգամից իջացած։ Եվ ապրիլի 24-ին բոլորս ոչ բոլորս միասին մասերով, բայց գնացինք առանց որևէ նույն ուցան, բոլորս որպես միացյալ մի ազգ, որը ունի արժեքներ եւ արժեքներից մեկը մեր հիշատակն է մեր զոհերի։ Եվ ես համարում եմ դա հաղթանակ։ Ինչու՞, որտեւ 2.5 տարի դա այնց հետո ամեն առիթով, երբ որ ես արտասահմանում եմ եղել, ես ասել եմ, մենք են ժողովուրդն ենք, որ երբ որ նույնիսկ փողոցում 2-300.000 մարդ կա կամ 100.000 մարդ կա, մենք մեր արժեքները չենք դավաճանում։ Մենք կարողանում ենք միասնություն կգտնել իրար հետ եւ ապրիլի 24-ը միասին դա հսկայական հաղթանակ էր դեwa նագիտական, քաղաքական, բարոյական եւ մեր արժանապատվության որպես ազգի։ Ես ուսումնասիրում եմ, որ այս անցումային շրջանը մենք նույնպես հաղթանակ ենք։ Եթե անցում պետք է ունենանք, պետք է լինի այնպես ինչպես որ եղավ 2.6 տարի առանց հակադրության, առանց հակամարտության, առանց կոչերի, բռնության, ընդ որում երկու կողմին էլ կոչ եմ անում մොරանալ այդ կոչերը, որտեղ մեզ հարիր չի մեր ազգին։ Եվ եթե սպատերազմում գետ, মানে ռազմադաշտում, ասենք, պարտություն են գրել։ Մենք իրավունք չունենք մեր առժանապատկությունը, մեր ազգային հպարտությունը པարտվել։ Եվ այս անցումը այս հանգրվանուն նույնպես ցույց տալով մեր ազգային միասնությունը եւ միաստականությունը հնարավորությունը որ այս ժողովուրդը կարողանում է դժվարին պահին միասին լինել, ճիշտ որոշում ընդունել շատ է իական։ Եվ իհարկե, այստեղ իմ պարտականությունն է։ Ես առաջարկել եմ հանդիպումներ հարաբեցան նախկին երեք նախագահների հետ, ապա ընդհանրապես երրորդ նախագահի հետ, երեք հանդիպեցի երրորդ նախագահի հետ, պատրաստ եմ հանդիպել Ես պատրաստվում եմ հանդիպել Վազգեն Մանուկյանի հետ որպես, ասենք, շարժման, ասենք, 16-17 հսակծության կոմից ընտրված առաջնորդ։ Ծրագրում եմ հանդիպել Ազգային ժողովի նախագահի հետ, այսինքն հանդիպել բոլորի հետ։ Եվ ուսում եմ հիշեցնել, որ այս երկում նախագահական ինստիտուտը այն հարապարակն է, որտեղ բոլոր ուժերը, կառավարությունից, իշխող ուժից, միջև պարլամենտական, խորհրդարանական անդիմությունից միջև

Գիտեք ինչ կա, ես նորից գալիս ենք հետ, ուրեմն քաղաքական, պետական եւ դիվանագիտ դիվանագիտական այս ոլորտներում շատ էական, էական vorak կամ բանջկա։ Որոքի՞ մեն պետական մտածողություն եւ քարքապահություն։ Ինչոր ես խոսել եմ երրորդ նախագահի հետ, երկրորդ նախագահի հետ։ Thank you այդ համաձայնացված տվել ենք մամլո տեղեկատվություն։ Եվ ես չեմ պատրաստվում պատմել, ասենք, ձեզ կամ նույնիսկ Facebook-ին թե ինչ եմ խոսելի անցա։ Կարող է վստահ լինել, որ ես իրենց այդ խոսել եմ եւ իրենք էլ ինձ այդ երկիրը, այդ միջակից հանելու մասին։ Միշտ բանի մասին չեն խոսել։ Եվ շարունակելու եմ խոսել, ինչպես ասացի, բոլորի հետ։, հետ և իշխող կուսակցության և կառավարության անդամների հետ, և ընդդիմության այդ բոլորի հետ առաջարկելով, որտիսի մենք ևս մեկ անգամ ցույց տանք, որ դժվարին պային կարող են լինել միաստակ